Նվազագույն աշխատավարձը 55,000 դրամից 68,000 դարձնելու կառավարության որոշման ֆինանսական հաշվարկները Հայաստանի նախկին փոխվարչապետ Վաչե Գաբրելյանի նախնական հաշվարկների հետ չեն համընկնում։ Գնահատականը, որ տրված է ուղեկցող փաստաթղթում, տասնյակ միլիարդներ է հասնում, և այդ տասնյակ միլիարդները նվազագույն է իմ հաշվարկներով, եթե օրենքների, այլ օրենքների փոփոխություններ չլինեն, շուրջ 55-60 միլիարդ է, 55-60 միլիարդը բարձրացնելու համար որտեղ է, ես դեռ չեմ կարող ասել։ Մինչդեռ իշխանություններն ասում են, որ հիմնական ծախսը լինելու է 6 միլիարդ։ Նախկին փոխվարչապետը հույս ունի, որ օրենքի քննարկումների ժամանակ գուցե ստանա անհրաժեշտ գումարի աղբյուրների մասին կառավարության հիմնավորումները։ Նվազագույն աշխատավարձի բարձրացումն ուղիղացնելու է մասնավոր հատվածի 45,000 իսկ պետական ոլորտի 35,000 աշխատողի վրա։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախկին նախարար Ռազմիկ Մարտիրոսյանը հետևում է կառավարության սոցիալական քաղաքականությանը, բայց հուսով է, որ դրանք համապատրաստից ընդունված որոշումներ չեն։ Պետությունը և համակարգերը կառուցվում են սկզբունքների վրա։ Եթե դա սկզբունքային է, ապա շարունակական կլինի։ Եթե կոնյուկտուրային, այսինքն այս պահին ինչ-որ միջոցներ են առաջացել, ավելացնենք, դա երկարաժամկետ լինել չի կարող։ Այն, ինչ որ հիմա այս ուղղությամբ արվում է, դա ըստ էության վատ չի, հասկանում եք, պետք է, դա օդի ու ջրի պես պետք է մեր հասարակությանը։ Սոցիալական կուտակված հարցերի հիմնական լուծումը տնտեսագետ Բոստանջանի կարծիքով պահանջում է ռացիոնալ աշխատանք։ Միայն սոցիալական հատկացումներով հարցերը լուծել չի լինի, մարդկանց եկամուտները պետք է ավելացնել։ Աշխատանքը իր հերթին բերում է նոր արդյունքի ստեղծում, բերում է եկամուտների բարձրացում ու այսպես ասած մարդկանց սպառման ինստիտուտի բարձրացում։ Սա է խնդիրը, ըստ էության ամնուկը դնես կապիտալիզմ, սոցիալիզմ, թե ֆաշիզմ, ցանկացած երկիր, ըստ էության, եթե երկիր է, եթե կառավարում է, այս տրիվիալ հասարակ բաները պետք է անի։ Հիմա լավ է արդեն, որ սոցիալական որոշակի խնդիրներ, բայց սա կետային խնդիրներ է։ Ներդրումային միջավայրի համակարգային փոփոխություններ չի տեսնում Վաչե Գաբրելյանը։ Նրա կարծիքով ավելի շատ կա հավատ, որ մրցակցությունն ավելի իրական է։ Կա շուկայի չափ կարևորագույն խնդիր, կա հավասար քննարկումների խնդիր, հարկային վարչարարության արդյունավետության խնդիր և այլն։ Դրանք կտոր-կտոր դատողություն անելով պետք է գնալ։ Ներդրումներ գրավելու համար նախկին և ներկա կառավարությունների աշխատանքները նախկին փոխվարչապետը չի համեմատում, իսկ տնտեսագետ Բոստանջանը զգուշացնում է օրվա իշխանություններին. Առանց լուրջ տնտեսական քաղաքականության և ներդրումների ապահովել սոցիալական քաղաքականության շարունակականություն դժվար է լինելու։ Նրա խոսքով փողը չի գալիս այնտեղ, որտեղ դատարանների դռներն են փակում, մարդկանց են փրում ասֆալտին և պատրաստվում առանց դատարանի վճռի սեփականություն արգրավել։ Սա երբևիցե չի կարող բերել հաջողության, որտեղ խոշոր առումով մարդկությունը ըստ էության իր ցագման օրվանից մինչև այսօր ի վերջո հասկացել են բոլոր կանոնակարգված ու հարաբերականորեն հարուստ երկրները, ուրեմն հասել են արդյունքի միայն ու միայն այն պարագայում, երբ որ սեփականության իրավունքի ընդգծված պաշտպանությունը եղել։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։